Ասենք թե արան ուզում են աշխատել ու որոշել են դասի չգնալ։ Այդ դեպքում ինչպես կբացատրեք ձեր դեմքի կապտուկների արկայությունը։ Ես ընկել եմ։ Հա, հաստատ ընկել եմ։ Ոչ միայն ուսուցչուհին, այլ նաև ձեր որդու ընկերն է ասում, որ ձեր տունը հաճախ են վեճել լինում և ձեր ամուսինը պարբերաբար ձեզ ծեծի է ենթարկում։ Ընկերը, չէ, ինչ եք ասում, ճիշտ չի, նման բան չկա։ Լավ, Տիկի, ձեզ բաժին կհավիրեմ և այնտեղ կշարունակենք մեր զրույցը։ Սամվել, դու պնդում ես, որ Արամ ուզեցել է քեզ սպանել։ Դուք գիտեք, ես հիմա ինձ ինչ ոտ եմ զգում։ Ես է խնդրում, բժիշկ կհրավիրեք, ես ինձ ոտ եմ զգում։ Լավ, ձեր կամքն է, մենք հետո կզրուցենք։ Լավ, ինձ կնրեք, ես պիտի գնամ։ Ես կարող եմ ձեր աղջիկը հետ զրուցել, ինչքան գիտեմ նրան գտել եք, չէ։ Հա, բայց… Հանգստացեք, Տիկի, մենք հետո կխոսենք, հարցողությանց։ Ես ուսուս չանոց։ Ա, լավ էլի, հավես չունեմ։ Լավ էլ մի սկսի, ճուտը ստեղ լիներ, ճուտին կտայի կտանել։ Տվեք, եթե հետ կան դժվարա, ես տանեմ։ Չէ, հիմա ինքը ճուտի փոխարեն։ Լավ, կտանեմ, լավ։ Հոզարյանը, վողը ֆիզիկա ունի, չէ։ Ա, ոնց չեմ ուզում ես վաղը դասի գա։ Զզվում Հա, ընկեր Ղազարյան, ջան, մենք էլ նոր Անայիտի հետ Նյուտոնից էինք խոսում, չէ, Անայիտ։ Չէ ստես, ես ամեն ինչ լսեցի, թե դու ինչ էիր ասում։ Բայց ինչ էի ասում։ Որ դու ֆիզիկա չես սիրում, ճիշտ է։ Ադը չեմ սիրում էլ ընկեր Ղազարյան։ Ես եմ մեղավոր, չէ, ես եմ մեղավոր։ Դուք ինչի։ Եթե աշակերտը չի հասկանում առարկան, ուրեմն չի սիրում։ Լավ, հիմա դու ինձ բացատրի, որ թեման չես հասկացել, ես քեզ ամեն ինչ նորից կբացատրեմ։ Չէ, ընկեր Ղազարյան, մենք հիմա շատ հոգնած ենք։ Լավ, չեմ հասկանում։ Լավ, ուրեմն այսպես կանենք։ Վաղ առավոտյան, ժամը 8-ին ես կգամ դպրոց, դու էլ կգաս, և մենք միասին, մինչև դասերի սկսվելը, կպարապենք։ Եվ դու կսիրես ֆիզիկան։ Չէ, ընկեր Ղազարյան, ես ինքս կկարդամ ու կհասկանամ, որ չհասկանամ նոր։ Արսեն, ես քեզ վաղ առավոտյան սպասում եմ։ Ֆիզիկան պետք է սովորել թարմ ուղեղով։ Չես պատկերացնում, թե ոնց եմ զզվում դրա երեսը տեսնելուց նորից։ Դրա համար եմ ասում, արագացրեց փողերը վեկա թարմենք։ Դու չես հասկանում, որ ես հազար եմ քեզ ասել, Գեղամը ամեն ինչ անում է թեման փոխելու համար, որ չխոսի այդ թեմայով, ինքը ինձ չի վստահում։ Կյանքս, ես ուզում եմ, որ մենք իրար հետ ընկնենք, ուշ քննարկում է շուտ, նենց որ արագ ասա, դե փողերը վերցնենք ու փախնենք։ Նենց չի, որ ես չեմ ուզում, ես էլ եմ շատ ուզում, ուղղակի նենց պիտի անենք, որ այդ ամեն ինչը խելացի լինի։ Բայց աչքիս նենց չես ուզում, ոնց որ ես… Հակառակ, ես ավելի շատ եմ ուզում, շատ եմ ուզում։ Մի քիչ մնաց, հավատա, այդ փողերը վերցնում ենք ու փախնենք, ուսով լավանում։ Ախր հասկացեք, քանի անգամ պետք է ասեմ, եթե չգիտես ֆիզիկան, ուրեմն չգիտես կյանքը… Ապրեք։ Հազար անգամ ասել եք։ Հա՞։ Հա։ Լավ, ախր հասկացեք, ես պատրաստ եմ օր ու գիշեր ցերեկ ձեզ բացատրել, միայն թե դու գիտելիքներ ստանաք, ձեզանից պահանջվում է ընդամենը ցանկություն։ Ես իմ գլխին սարքեցի։ Արսեն, հա, դու լավ տղա ես, դու կսիրես ֆիզիկան, և ես համոզված եմ, որ դու կդառնաս իսկական ֆիզիկոս, հետո կգաս ինձանի շնորհակալություն կհայտնես, կասես, շնորհակալություն, ընկեր Ղազարյան, շնորհակալություն։ Բայց ինքը
Բազարյան, մենք հիմա ենք շնորհակալություն հայտնում։ Հա։ Հա։ Հայտնում եք։ Արաբոցյան դու էլ կգաս։ Լավ, հաջողություն, ընկեր Բազարյան, հաջողություն։ Արաբոցյան, սպասում եմ, չուշանաք։ Հա։ Լսի, իսկ այդ փողը մեզ հերիք կանի։ Դե մեզ շատ պետ չի, մի միլիոն սկզբի սկսելու համար։ Իսկ եթե Գեղամը գլխի ընկնի։ Չի ասենի, միջև գլխի ընկնի, մենք արդեն շատ հեռու կլինենք։ Ես մի բան եմ մտածել, գիտես, հենց որ մենք փախնենք, Գեղամը անմիջապես ոստիկանություն կդիմի, ու երկու ժամ հետո մեզ երկուսս էլ կբռնեն։ Պիտի մի բան մտածել, չգիտեմ ինչ, բայց պիտի մտածել։ Այդ բարդ հարցը սիրում ես։ Ես ոնց որ արդեն մի բան մտածում եմ։ Դու որտեն ճպտում ես, ուրեմն հանճարեղ գաղափար, լասը տեսնենք։ Դե գիտես, հանճարեղ գլխում միշտ հանճարեղ գաղափարներ են ծակում, բայց այդ մասին հյուրանոցում կխոսենք, որովհետև կարծում եմ մարդկանց կհետաքրքրի, թե ինչ ենք մենք այսքան ժամանակ ավտոյի մեջ ու դուրս չենք գալիս։ Հիմա ինչ, ես քեզ սպասեմ։ Երկե ոչ, դու կսպասես հյուրանոցում։ Հենց հիմա կզանգես, կգան մեքենատ կտանեն, կգնաս հյուրանոց, հետո ես տաքսի կնստեմ, կմիանամ քեզ։ Դե Սուլեմանը հիմիկվանից վարկյանները հաշվում։ Ճիշտ ես անում, հենց հիմիկվանից հաշվի։ Սիրում եմ քեզ։ Ուզում եմ հավատալ։ Տեսար չէ ինձ ինչ կրակը գցեց։ Դու չգիտեմ ոնց, բայց ինձ էլ հետդ կրակը գցեցիր։ Դեղն է ինձ, այդ մարդուն այնքան եմ ձեռ առնում։ Հա էլի, հիմա առավոտ կգաս դպրոց, կնստես ֆիզիկա կսովորես ու նոր կիմանաս։ Ան, տեսար ինչքան էր ոգևորվել։ Պատկերացնում ես մի քանի տարի հետո դու էլ իրա նման տարած լինես։ Ինքը առանց շայի պատրաստ է գա դպրոց, առանց ոչ մի բանի, ինչ ես ֆիզիկա սովորել, առավոտը ժամը 8-ին, հասկանում ես։ Հիմա ինձ, գալու ես։ Չծիծաղաս, բայց հա, գալ եմ։ Ահ, հերիք հա դերասանություն անեցի։ Ալո, Ժաննա, ծրար կամ ինչ-որ բացիկ չի եկել իմ անունով։ Չէ, իսկ Գեղամի։ Լավ, որմ եթե ինչ-որ մի բան քեզ տան, մենակ ինձ կտաս, լավ, կփոխանցես միայն ինձ, եթե իմ անունով լինի։ Լավ։ Դե լավ, հանդիպենք հյուրանոց։ Ես սպասում եմ։